Թվացյալ երջանկություն ունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից մերս բարև ձեզ դուք միացել եք երկրից իր մեկ թոք շոուին։ 45-ամյա Լիդան 3 տարի առաջ մոր տիկին ժենիկի մահից հետո միայն որոշեց ընտանիք կազմել։ Մաման ասում է, որ ինքը խեղճ է, ինքը բլնգազակ, բամպեն գլխին, մեղք է, ես միշտ տուն ընգնի, պեչի, մի ամուսնացրիք։ Միջնորդի օգնությամբ ծանոթությունը Արմենի հետ երկրորդ հանդիպումից հետո ավարտվեց ամուսնությամբ։ Լիդան հայրական տանից Գեղովիտ գյուղից տեղափոխվեց ամուսնուտուն, Ռինդ գյուղ։ Կարճ ժամանակ անց կեսուրի տիկին Մանյայի վատ վերաբերմունքը Լիդան զգաց սեփական մաշկի վրա։ Մանիտը շատ վատ էր վերաբերվում, սաուր ծեցում էր, իրիկունը ծեցում էր, առավոտը ծեցում էր, ատակում էր ճաշիս մեջ, ծերթիկ էր ճաշը։ Լիդայի կտանքներին վերջ դրվեց 2017 թվականի նոյեմբերին, երբ եղբայրը իմացավ քրոջ վիճակի մասին և գնաց Լիդայի հետևից։ Բայց բերեցի նոր պատմեց, վախում էր ընդե պատմեր, թե ինչ ա եղել։ Ընտանիք կազմելու փորձի, խեղճացած ու ստորացված կնոջ, դաժան սկեսուրի ծեծերի ու ջարդերի մասին երկրից իր մեկ թոք շոուի տաղավարում, թույլի մեղքը, կիսաբաց լուսամուտներից ներս։ 3 տարվա բռնությունների մասին մեզ հետ եկել է խոսելու Լիդա Զախարյանը, դիմավորենք նրան։ Բարի երեկո տիկին Լիդա, խնդրեմ համեցեք։ Ձեր քույրը տեսանյութում ասում էր, որ մայրիկը չի ուզել, որ դուք ամուսնանաք, որովհետև տեսակով համեստ ճնշված եք ավելի եղել և միայն մայրիկի մահից հետո որոշել եք, որ պետք է ընտանիք կազմել։ Արսիս մոտն չի կարող ապրել, ես էլ ամուսնացա։ Ինչի՞ չեք կարողանում հարսի մոտ ապրել, նա ձեզ ինչ-որ կերպ։ Հարսն էլ էր ճնշում, ես չէի կարող ամուսնանա։ Սիտամ ամուսնանամ իտամ կացի նորից դաժան վարվեցին այդս, կիսուրը ստեց էր ամեն օր, առաջ օրը լավ էր այդս, երկրորդ օրը, սենք առաջ օրերը լավ էր, երտու գնացի… Ոնց կսվեց այդ ամենը։ Ծեցում իր հարցներին էլ էր ծեցում։ Բոլոր հարցներին։ Իրեք հատ հարցներ։ Օրինակ ինչից կարող էր սկսվել վեճը, որը վերածվում էր այդ ծեց կրտուքի։ Ինչ-որ բան էր ձեզ խնդրում, դուք չէիք անում, ոնց էր լինում։ Չանում էինք, չէր հավանում։ Չէր հավանում։ Գործերին չէր հավանում։ Այսինքն հենց չէր հավանում, ծեցում էր, Լիդա ջան։ Չէր հավանում, ծեցում էր։ Իսկ այդ սարսափելի բանը, որ դուք ասացիք, որ նա նույնիսկ թքել է ձեր ճաշի մեջ։ Թքել էր ճաշիս մեջ, ծեցում էր, պոլիպեդով էր ծեցում, շշով էր ծեցում, ամեն օր ծեցում էր։ Ոնց էր լինում, նա թքում էր ձեր ճաշի մեջ, ներեղություն եմ խնդրում։ Թքում էր ճաշի մեջ, ասում էր կեր, խփում էր գլխիս, ասում էր կեր։ Ու դուք ուտում էիք։ Չէ, չէի ուտում։ Լավ, ձեր ամուսինը բա ինչ պահվածք ուներ Արմենը այս ընթացքում։ Խեղճ ամուսին է, խեղճ էր, աշխատում էր ամեն օր։ Նրան էլ էր ծեցում։ Չէր ծեցում, լինի ինձ պաշտպանում էր, չէր թողնում, ինքս էր մի պաշտպանի, ես խփեմ։ Դուք ձեր ամուսնու առաջին կինը չեք եղել։ Չէ, առաջ կինը չեմ։ Որն եք, որ երրորդն եք եղել։ Չորրորդը։ Չորրորդը։ Նախորդ երեք կանանցել է ծեցել։ Չգիտեմ։ Չեք շփվել, երբեք չեք հարցրել։ Չեն ասել։ Չեք լսել։ Նախորդների ճակատագրի մասին չեք էլ լսել։ Իրանք չեն ասել, որ իրեք հատ կինը ունեցել։ Ես գնացել եմ, նոր ասել են իրեք հատ կինը ունեցել։ Կարինե Զախարյանը, ձեր քույրը այսօր ևս այստեղ է, նա ավելի հստակ գիտի պատմության մանրամասները և ունի համարձակություն խոսելու այդ ամենի մասին և պահանջներ ներկայացնելու, դիմավորում ենք տիկին Լիդայի քրոջը։ Բարի երեկո, դուք այդ ամուսնական 3 տարիների ընթացքում ասում են ընդհանրապես Ռինդ գյուղում ձեր քրոջը հյուր անգամ գնացած չկաք։ Չէ։ Ինչու։ Ես համաձայն չէի այդ ամուսնանության, Հրաշ ջան, իմ մայրիկի մահանալուց ես եմ պահել մայրիկիս մահացավ, ինձ ասաց, որ չթող ես ամուսնանա, էլ ինքը շատ խեղճա, ինքը չի կարա, էլ ճնշեն իրան,
Ինքը մեր հետ ընթարվավ, կրվավ, որ ես ուզում եմ ընտանիք կազմեմ, մի քիչ ախպուրս կնոջ հետ չէին աշտվում, ուզում եմ հետ համ իմ ընտանիքն ունենամ, բան, տենց ինձ կանչեցին, որ Օկտեմբերյանից արի ամուսնացնենք, ես ու ախպերս վիճվանք, ասենք ինչի համար, պետք չի, թող մնա, իր տունը ապրի, էլի։ Շատ ներողություն, ինքը խեղճ է, ասվածը, նկատի ունեք, մանկուց կային զարգացման խնդիրներ։ Ինքը, գիտես ոնց ասեմ, փոքր ժամանակ ընկել է քար այս մասը իր, կպել է չէ մամայի թվերին, ատա ինքը խեղճ է, ամեն ինչ կարող անի։ Մարիամ, ամբողջ խնդիր այն է, ոնց որ հասկանում եք, ընտանիքում անընդհատ ասել են խեղճը և ուշադրությունը չեն դարձրել, թե որտեղից է խեղճությունը գալիս, կամ ինչով է դա պայմանավորված։ Պարոն Մուրադյան, կարծում եմ, որ խնդիրների փունջ ունի այս արգացման։ Չէ, ինքը ամեն ինչ հասկանում է, ամեն ինչ ընկալում է, լավ ուղեղը հասկանում է, ամեն ինչ, ինքը խեղճ է, այլ ասենք, մարդկա խոսում ես ինքը, որ ինքը վիճվում էր հարսի հետ ու պահանջեց ամուսնանալ։ Ահա, այսինքն սա եւ խեղճ լինելը արդեն հակասում են իրար։ Չէ, ինքը որ պահը գալու է, խոսում է, այն չի չէ, բայց մեր հետ, բայց կյանքում ասենք բացի իր ընտանիքից ուրիշ է ինդրան ինչ ասինք ծին։ Լիդա, մինչև Արմենի ի հայտ գալը 45 տարեկան ձեր հասակում, դուք այլ տղամարդկանց հետ շփվել եք այդ ընթացքում։ Չի, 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 չի։ Չեմ շփվել։ Չի, ես։ Դե դրա համար երկրորդ հանդիպումը միանգամից ամուսնությամբ է ավարտվել։ Կարենե ջան, մի բան ճշտում կատարեմ, հա, որ ասում եք, Մայրամը շատ ճիշտ հարց նշեց, որ այնուամենայնիվ ամուսնության համար պայքարել է։ Կա իր առանձնահատկություններում այսպիսի մի բան, որ երբ որ ինչ-որ մի բան է ուզում, կպչուն ձևով ինքը մինչև վերջ պնդում է դա, առանց հաշվի առնելով։ Ես ձեզ հասկացա, չէ։ Ինչու, որովհետև իր պատմության այս մի քանի րոպեի ընթացքում, պարոն Մորադյանի հետ երկխոսության ընթացքում, ինքը ֆիքսված նորից այդպես ինչ-որ ոչ ադեկվատ կրկնում էր, ծեծում են, ծեծում են, ծեծում են, ծեծում են, նույնիսկ բարերին, հարցերին պատասխան որպես այդպիսին, ինքը այլ տեսանկյունից չէր փորձում մեկնաբանություն կամ վերլուծություն տալ։ Դուք տեսել եք ի դեպ որևէ անգամ, որ ձեր քրոջը խփեն, ծեծեն, նույն այն ամեն ինչը, ճաշի մեջ թքեն։ Ես նման բան չեմ նկատել, ես չեմ գնացել, ես չեմ տեսել։ Իրան տունը վերել է ախպերս, գնացել վերել է, ինքը այսպես կապուտ լողակա եղել, իր այս մասերը սաղ կապուտ շշերի տեղերը, ես ականատես իմ տան մեջ եմ տեսել, զանգա արել եմ, ասել եմ անաստված, անխիղճ, դայիչ, խի էտի վերաբերվելու ձևա, որ դուք վերաբերվել եք անասունի հետ, նույնիսկ այդեն չեմ վերաբերվում, ես ինչ ես արել, ինձ ասում է, կարաս այդ 10 միլիցա, լավ եմ արել, ինչ ուզեցել եմ, ենել կանեմ։ Երբ եք բերել իրան Կիսուրի տնից։ Իրանքի սուրի տնից չեմ իշում։ 2017-ի նոյեմբեր ամիսն է եղել մեր։ Ասում եմ հասկանա, մետ ծուջարդի ես ոնց հասկացա, ձեր քույրը հղի է։ Չէ, չէ, հա, չէ, ներեղություն ուրեմն։ Չի, որովայնի խորոչում հեղուկ կա կուտակված։ Հա, ուրեմն ես խալ հասկացա ներեղություն։ Իսկ ամուսինը ոչ մի բան չէր ձեռնարկում։ Ամուսինը ոչ նույնիսկ ուզեցելա գա իրան տանի, ասենք, մենք չենք բան արել, ասել ենք չէ։ Գուցե նրանք միանան առանձին ապրեն առանձին։ Առանձին երբեք նրանք չեն ապրել, աշան։ Ինչու՞։ Եթե առանձին կապրեն, ինքը ասում է, ինձ ինքը ամուսնուս բողոք չունի, ամուսինը իր այդ շատ լավ է եղել, շատ սիրով է եղել, նույնիսկ ասում է, ինձ պաշտպանում է, պաշտպանելու ընթացքում, ասում է, ինքը տղուն ասենք բրտում կցմերեյան, ասում է, քո գործը չի։ Այսինքն նա լավ ամուսին չէ, նա ուղղակի ինչ որ տարօրինակ մեկն է։ Խելոք է, տենց ամուսին։ Օ, ամուսինն էլ ունի խնդիր։ Հա, ամուսին էլ խելոք, քեղճ տղա։ Այ այստեղ բացատրեմ ամուսնու որոնումների ժամանակ, մենք նույնիսկ չկարողացանք խոսել, նա սարում է։ Որովհետև ամուսինը խոսքի հետ կապված հապաղումներ ունի եւ շատ լուրջ, որոնք հեռախոսով մեզ նույնիսկ հնարավորություն չտվեցին մի քանի բառ փող կապակցելու եւ հասկանալու Արմենի նրա ամուսնու դիրքորոշումը։ Դե այսպես է ստացվում, ըստ երևույթին ինձ համար ուրվագծվեց, որ ամուսնանալուց առաջ ասել են՝ տղան ունի խնդիր, հարմարը հենց այս աղջիկը։ Ապրես։ Բայց ես ուզում եմ հասկանալ, ինչպես է ստացվում, որ այդպիսի խնդիր ունեցող տղան ունի 4 կին։ Ես հենց դա եմ ուզում ասել։ Որովհետև իրականում մանավանդ եթե գյուղական համայնքում են ապրում, նման իրավիճակները ոչ միայն բացահայտ են, այլ բար եմ ասում, մի տեսակ փորձից ելնելով, որ 4-ն էլ ինչ որ արատ ունեցել են, եւ եթե տան մեծը խրախուսեր, պահեր, տաքու կանկյուն ստեղծեր, այսպես չէր ավարտվի, այսինքն 4-ն է ծեծելով տանից դուրս են եկել։ Կիսուրը ասելա, ինչպես իմ կիսուրն է իմ հետ վերաբերվի, այնպես ես եմ վերաբերվի։
վերաբերում է։ Հաշվի չառնելով, որ երեխաները խնդիր ունեն։ Դե եթե մի մարդ թքում է ճաշի մեջ եւ արատավոր ձևով շարունակաբար ծեծում է, նշանակում է որոշակի խնդիր էլ ունի այդ կինը, ոչ թե որոշակի, այլ ֆիքսված, արտահայտված խնդիր ունի այդ կինը։ Եվ ռեժիմով ծեցային վարկով այդ կինը իր ընտանիքում բոլոր հարցերին եւ իր տղային զարգացած ֆոնի վրա չի հանդիպում, քան էս պահին դիտան։ Ինքը ասման տեքերները շատ լավ մարդիկ էին։ Որ հիմա էս վիճակում են մարդիկ են իր տեքերները։ Ասման ես ուզում եի իրանց ասեի, ասման դա ասում են, եթե դունյանս մի բան ասես, ես քեզ ավելի կսպանեմ։ Նայա քեզ ինչ եմ ասում, ասման իրանք չգիտեին։ Հարևաններից ասել են Լիդա ջան, դարպասը բացենք, դու էլի փախի։ Փախի գնա էլի դեր։ Այսինքն հարևանները եւս գիտեին, որ ծեծում են։ Գիտեին, երկու հարևանն էլ իրան ասել են Լիդա ջան, էլի փախի, ասել են, որ որևէ կերպ համայնքի ներկայացուցիչները եւս։ Եվ անգամ ընտանիքը այստեղ հարց ունի։ Ներերություն նար է, ներերություն ի՞նչ եղավ։ Ներկեց ու շատ հավանգակ, ծեր քեզի կսպանեմ, իրարտվեց քսիր խանեմ, անգամ չմեռիս իմ տան մեջ։ Բացի այդ հատակի փայտից, որ դուք ասում եք, էլի ինչ որ միջոցներ կիրառելով է։ Ուտով էր զանիր։ Ոտով էր խփում։ Ոտով էր խփում։ Ոտով էր խփում։ Մազերուցս բռներ, փիլականերուց քաշեր գիտեր։ Լիդա ջան, իսկ այդ ժամանակ ո՞ր բալկոնից վերցեմ շփրտեմ։ Լիդա, իսկ որ ինքը քեզ այդպես ծեծում էր, դու խելո կանգնում էիր, սպասում էիր մազերիցդ ո՞նց պիտի տանի, ոտքով ո՞նց պիտի խփի, այսպես կանգնում էիր, քարացած թե ինչ։ Փախը գիտեր է, դավս քսեր։ Ասում որ փախչեի, իսկ բռներ։ Իրականում չի մասին դուք տեղյակ եք եղել, չէ՞։ Տեղյակ չեք եղել։ Մենք զանգել ենք իրան, իրանք հեռախոսը միկրոֆոնը միացրել է ինքը, կանգնել է կողը, մենք հետը խոսացել ենք։ Լիդա ջան, ո՞նց ես։ Բա լավ եմ, շատ լավ եմ։ Ամեն ինչ լավ է։ Շատ լավ եմ։ Իրականում զանգես, ես ո՞ր դիվնա։ Ես իրականում հենց նույն բանը մտածեցի, պարոն Գալիկյան, որ մենք ինչ-որ ստրկատիրական բաներ ենք տեսնում եւ ցավոք սրտի, սա մի օրինակով չի, որ մենք լսում ենք։ 3 տարի մշակի նման բան է։ Փորձում ենք գրականությունը ընթերցել ստրկատիրական տարիներին։ Այս կարգի կտակնեի թոբա թե եթե թարգեի մարդու։ Բայց ստրկատիրության մեջ ստրկատերը իր համար ուներ գրված չգրված օրենքներ, այստեղ ավելի քան ոչ թե սրկատիրություն է, այլ անառողջ հոգեկան խնդիրներով մարդը, լույս աշխարհը վերելնել խնդրում է հա, եկեք առանց տեսնելու հիմա դիագնոզ չդնենք ու այն ու ամենայնիվ ուղևորվենք ռինդ գյուղ, որտեղ տեղի են ունեցել այդ դեպքերը։ Նախ եւ առաջ նայեք այն դետեկտիվը, ինչի միջով անցել է մեր ստեղծագործական թիմը այնտեղ հասնելուց հետո։ Կծում եմ նայեք, որ դարպասը բաց է։ Տկեն մանիկ, սիմերտինա։ Մեր նկարանող խումբը մտնում է ներս։ Մի ամիս է եկել, ես ոչինչ չտեսա։ Մի ամիս է եկել եք։ Հարևանների տան եք եկել։ Որ մեկի հետ ամոթ։ Հիմա տանդերները փակվեցին։ Տիկին մանիկին ենք հարցնում։ Դուք եք փակել դարպասը։ Դուք էլ եք մի ամսվա հարևան։ Բայց կինը, որ նոր դուրս եկավ, ինքը որ ասաց մի ամսվա հարևան է։ Հարևանները բոլորը պնդում են, որ մի ամսվա հարևաններ են։ Չհասկացանք ոնց, թե մի ամսվա ընթացքում բոլորը այդտեղ փոխվեցին։ Դե շարից փորձանքից հետո։ Ժողովուրդ, ոչ մի շար, ոչ մի փորձանք։ Այստեղ հոգեկան ոչ մի բան չկա, խնդրում եմ մի ասեք մի անգամից հոգեկան։ Թող պատժեն խստագույնս նման մարդուն եւ ոչ թե հոգեկանի անվանտակ ինքը կարողանա ճողոպրի, այլ ավելին ասեմ։ Նաև այն հարևանները, որոնք նրան պարտակում են ու այսպես բոլորը խուսափում են, բոլորը թող ենթարկվեն պատասխանատվության։ Իրականում ինչ է կատարվել, կիսաբաց լուսամուտները ինչ բացահայտումներ է արել, ում է գտել, ինչ է պարզել, մենք կիմանանք դադարից հետո։ Մեր այսօրվա հյուրերը պնդում են, որ Ռինդ գյուղում 45 տարեկանում ամուսնացած կնոջ միակ մեղավորությունը, որ իրեն ծեծել են, թքել նրա ուտելիքի մեջ, դա սեփական կամքի թուլությունն է։
Մենք վերադառնալով տաղավար ուզում ենք այստեղ հրավիրել նաև Տիկին Լիդային, Սկեսուրի ճիրաններից փրկած եղբորը, մեզը միանում Ալբերտ Զախարյանը դիմավորենք։ Բարի երեկո, Ալբերտ, համեցեք։ Ուղակի էի գնացել առանց զգուշացնելու, թե գիտեին, որ գնալեք։ Չէ, իրանք չեն իմացել, որ ես գնացել եմ, մարդ չի եղել տունը։ Նրանք ինքն է եղել, Կիսուրը տունը չէր, ոչ մեկ չկար։ Սպասել եմ մինչև Կիսուրը եկել է, ասում խի ես խփեցեց, դուս ես անես։ Որտեղից գիտեիք այդ մասին։ Առևտրականներն են ասել, գնացել են առևտուրեն արել, գյուղացիկը պատմել են, իրանք եկել ինձ են ասել։ Այսինքն դուք ստանում եք ինֆորմացիա, որ ձեր քույրով, որ գնացել է 3 տարի հարս, նրան ծեծում են, կտանքների են ենթարկում, ձեզ դրա մասին ասում են, դուք ուղևորվում եք ճշտելու իսկությունը։ Ահա։ Գնացի տեսա, որ դեմքը սա կապուտ, այս մի կոմը։ Ասում եմ, «Սի խի է խփե, ո՞վ արե, ձե ինչ անում, ոչ մի բան չի խոսում»։ Սպասի Կիսուրը եկավ տունը, ասի, «Ես ինչ ես արել, բա ես չեմ արել»։ Ասի, «Բա ո՞վ արե»։ Ասում եմ, ես խաբար չեմ։ Ասում եմ, ես տանում եմ։ Ասում եմ, չէ։ Չէր թողում, որ տանեի կապուտը տենային, էլի։ Դրա համար պահում էր։ Բացատրություն տվեց, ինչի էր կապտած դեմքը։ Չէ, ոչ մի բան։ Ասում եմ, ես չեմ արել ու վերջ։ Ալբերտ, ինչի՞ չեք դիմել ոստիկանությունը, որպեսզի արձանագրեն, դատաբժշկական փորձակնություն անցկացնեն, պատասխանատվության ի վերջո ենթարկեք։ Դե չեմ մտածել, ասում եմ ես որտեղ հարցին ես պատասխանեմ, հրաշչան։ Տերովին տերն է տարը, անտերին գելն է։ Քանի մենք այսպես ասում ենք, իրականում տերովին տերը կտանի, անտերին էլ գելն էլ մի բան էլ ավել։ Ես շուտով կփոխվի, չգիտեմ։ Թույլ տվեք ես հակադարձեմ ձեզ, որովհետև առաջի դեպքը չի, որ նման արտահայտություն լսում ենք, հադևոր դիմենք ինչ պտի անեն, որ այսինքն եթե դուք ու ցանկացած մեկը մտածում է, որ ինքը տակ ու իր տեղը պետք է նստի, նույն ոստիկանության աշխատակիցը կամ մեկ այլ աշխատակից պետք է գա ու փորձի իր պրոբլեմներով ավելի մտահոգ լինի, քան այդ անձը, չի լինելու նման բան։ Դուք որպես քաղաքացի, որպես ձեր քրոջ համար մտահոգված անձ, որ նման կտանքների է ենթարկվել տարիներ շարունակ, ի վերջո գիտեք, ես չգիտեմ ինչ բար կարելի ասել, ձեր բարձացնել նման մարդու վրա, ենթադրությունները թողնում եմ ձեզ։ Պատկերացեք, ինչեր եկավ ու գնաց իմ մտքին, որը զուտ եթերային չեմ կարող ասել։ Տիկի, դուք պետի ձեր իրավունքների համար պայքարեք, դուք պետի դիմեք համապատասխան կառույցի, կդիմեիք, այսօր էլ կգայիք, կասեիք, գիտես, այս Շունգել Գալիկյան, դիմել են, ոստիկանությունը տեր չի կանգնել, այն ժամանակ նոր մենք կիմանայինք ինչ անենք։ Ոչ թե տերովին տերն է տարել, անտերին էլ գելը։ Շատ ճիշտ արտահայտություն եք անում, որովհետև այստեղ ես արդեն պետք է ձեզ մեղադրեմ, որովհետև երբ որ դուք այդ արտահայտության փիլիսոփայությունը այդպես շարունակել եք, որ 3 տարի ձեր քրոջը տեր չեք կանգնել եւ գելն էլ եկել տարելը։ Լավ, եկեք այնուամենայնիվ փորձենք հիմա հասկանալ իրավիճակը, թե ինչ է եղել։ Մեր նկարահանումները բնականաբար այդ մի ժամվա ընթացքում ռինդում չավարտվեցին, մենք սպասում էինք տան մոտ ընտանիքի անդամներից մեկին, ինչպես արդեն Լիդան նշեց, նա ուներ 2 տեքր, որոնց կանանց եւս կեսուրը ծեծում էր իր պնդմամբ։ Մեզ մոտեցավ Եղեգնաձորից Կարենը, տեքրերից մեկը։ Անգել էր բերեցին Եղեգնաձոր հիվանդանոց, գիշերը եղել էր թե որած է, ասեցին, որ կոտրված կա ու տարան Երևան, ես եմ տարել Երևան։ Լիդային։ Այո։ Հա։ Վիրահատեցին թե վերստորում, ամեն ինչ լավ էր։ Իսկ ինչի՞ հետ ավանքով էր ընկել։ Գիշերը հելել էր, ինքը դեռ այդպես իրականում իդեալական 100% մարդ չի ծողում։ Ամբողջ հարցնեն նա, որ Արմենը նախկինում ամուսնացած է եղել, երեխեք ունի, բայց այնտեղ հարցեր կար, այդ հարցը չկարգավորվե, որոշեցին, հետո էլ իրանք եկել են սիրուն առանց վեճի, առանց կրվի, առանց ինչ-որ բանի հանգիստ։ Իրենց ասման վերցրի գնացել են, ու միջև հետ էլ տերություն չէին, ոչ մեկ ոչ հետևից է հինգ, մի շաբաթ 10 օր հիվանդանոցում էինք, որևէ մեկը չեկավ իր հետևից։ Ու ես հաճախակի հանդիպել եմ այս փաստին, որ նստած մի կտոր հաց են գժանոցենք, Լիդակեր, չէ, սովաշ չեմ, այսի չեմ սիրում, ձեն իր անդանապես ես չեմ լսել, ինքը խաղալ իր համար սովորական սուսի կեր, ու ասենք մերս կերակրելու հետ նաև սեր ունի, անդատար խոսում էին, այդ միշտ ասել այդ ասենք կեր, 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 ուժեր, կեր, ում պատճառը, որ երեխա չեր ելնում, ես ա եղել,
որտեղ իրականում այդ մարդու Արմենի տարիքներ էր անցնում մեծանում։ Արմենը նախկինում այդ երեխաներ ուներ նշացիք։ Այո, հենց այդ էր ամբողջացը։ Հիմա բաժանվել է իր նախկինից։ Իսկ երեխաների նախկինում ծնված Արմենը խնամում է։ Տենց չէ, ես եմ ինչ որ բանով հնարավոր, ինչ-որ կարամ օգնում, որտեղ մեկն էլ Արմենի խնամի իրականում ես ամբողջ պրոբլեմն էլի։ Ու մտածում ենք մի հատ առաջ երեխա ծնվի, որ մարդը մեծանա ծավալ է, պահի ով դիտերությունանի հետո Արմենին եւ այլն։ Փաստորեն ըստ իրենց վարկածի, նախ եւ առաջ պարզապես ընկել է, երկրորդ հերթին 15 օր հիվանդանոցում եղել չեք գնացել, տեսակցություն եւ բաժանության պատճառը եղել է պարզապես նրա չհղիանալու եւ համատեղ երեխա չունենալու հանգամանքը։ Իբրև թե նախորդ ամուսնություններից երեխաներին շատ է կարողանում պահել, մի հատ էլ այսեղ նոր երեխա են ուզում ունենալ։ Ու դե արի ու միասա, որ անառողջ չի։ Այո, սա նույնպես անառողջ վերլուծություն էր, որ եւ Արմենի մասին է ասում, որ մեկը լինի Արմենի պահի, եւ Լիդայի համար է ասում, որ դեր սա պահա։ Իմ տետրնա պահա։ Ահան, այսինքն մի հատ է պետքա ծնվեր երկու այս մարդկանցից երեխա, որը իրենց պետք է պահի, այսինքն սա անառողջ մտածողության վերջին գագաթն է։ Եվ ցավալուրեն նման իրավիճակ մեր գյուղում շատ է, եւ քանի մեր գյուղը գյուղ չէ, քաղաքը քաղաք երբեք չի դառնա, բայց համայնքի հավաքական պատասխանատվությունը ոչ ոք ուղղակի չի կարող այստեղ ժխտել։ Այն սարսափելի իրավիճակը, որ նման համայնքներում տեղի ունենում, մենք կհիշենք անգամ խորթային տարիներին, թե ինչպես էին ոստիկաններ ուղղակի շրջայցեր կատարում տեսնելու մարդկանց խնդիրները, եւ ինչպես է ստացվել, որ 3 տարի շառնակ կարող է ուղղակի հոգեբանական անգամ ոչ ֆիզիկական բռնության մտնոլորտ լինի, իսկապես ուղղակի անգործունակ, ուղղակի կարողությունների խնդիր ունեցող եւ հատուկ կարիքներ ունեցող մարդկանց նկատմամբ եւ ընդհանրապես որևէ մեկը այդ համայնքից դրանով չզբաղվի։ Նարա ջան, կարծում եմ եղել է ուղղակի գախտի եւ կարծում եմ այդ ընտանիքը բավական լավ պարտակելու եւ այդ տարածքում։ Գախտին ո՞րն է, որ հարևանը ասում է դուռը բաց են փախի։ Բայց հարևանը, չէ, գախտին նայ որ հարևանը չի դատապարտում եւ դա պահում է։ Դե համայնքը ոմենակ ոստիկանը չի, համայնքը նաեւ հարևաններն են, համայնքը գյուղապետն է, համայնքը այն բոլոր մարդիկ, որոնք այս ընտանիքը չի այցելել այս ընտանիք եւ այդ հիվանդ բացարձակ հասարակության համար անպիտան եւ մեկուսացման ենթակա սատանաներին չի կարողացել որևէ կերպ խելքի բերել։ Նրանց բոլորին պետք է դնել եւ այրել, եւ այդ դեպքում միայն դաս կարող են քաղել մնացած սովորական քաղաքացիներ։ Ես կարծում եմ բոլորդ եք սպասում տեսնելու սկեսուրին ու մասին։ Ես չեմ չարաշահի ձեր համբերությունը։ Վերջապես այն կինը, ում ներկայացնում էին մի ամսվա հարևան, հենց նրա տանից տղան Կարենը մայրիկին դուրս հրավիրեց մեզ հետ զրույցի։ Հա, մենք մեքենային ենք սպասում։ Մեքենան գա վերցնեմ նոր։ Անդամ մի չին հոշ չկա, եսի միս, ասնեցին տեսել չեմ իրան։ Հենց են ծանկապ, ոչ կլխի երնգամ մարդի շոր լվանա, ոչ կլխի երնգամ հաստենի, ոչ կլխի երնգամ տաջի պարաստինը կլիրես շատ դաշտանու դա, ճղվելա, հանեմ տանեմ կցեմ պլիրի շորերի վրա, ընդե հարս չկար։ Ելի ես պահել եմ, ոչ մի բան ասել եմ, կսմոսնեմ, մի կսմոսնեմ, բայց ծղից էլ ալ իր ճորտարի եմ մեզ է։ Աղբերնի դրաս ես տանում եմ ոնախ, սիշոր մորն էլ չի տարավելի, որ ասենք հավ։ Ասես տանում եմ հերանց, ասեցին ախր իր ամուսինը տանը չի թոկա, մենք կբերենք, ասես չէ, եկել եմ, ապտորենց, եկալ էլ եկել եմ թոտանեմ, մետ կան պարը։ Լիդա, էկրանից են կողմ ինքը այդքան սարսափելի չէ, մի վախեցի։ Նախ դու մեզ հետ ես ու մի անգամից Լիդայի ռեակցիան այսպես էր տիկին մանիկին տեսնելուց, բայց ես չգիտեմ մենակ ես նկատեցի թե չէ, բայց ես բարձր առնականությամբ կին տեսա։
կսովորացնեմ իր շարժ ու ձևը, անգամ այդ սանրվածքի կարճության մեջ էր դա նկատվում, բայց բոլոր դեպքերում ես հավատում եմ, որ Լիդային ամեն օր նա ծեծել է։ Նա ծեծել է, որովհետև սովորացնելու դեպքում Լիդան չի սովորել, բայց մենք գիտենք ինչի չի սովորել, որովհետև ծույլ էր եւ անբան, այլ ուղղակի չէր կարող սովորել։ Հիմա մենք մնում է ամուսնուն հասկանանք, իսկ ամուսին ինչ խնդիրներ ուներ։ Մարիամ ջան, իսկ ես հավատում եմ, որ այս տեսակը վերացող տեսակ է եւ կարծում եմ Կարմիր գրքում որպես կենթանական աշխարհին բնորոշ մի վերացող կենթանի օրերից մի օր այսինքն սև գծով կքաշեմ, որ վերջացավ այդ կիսուրների դինաստիան ծեծի ջարդի, երբ որ անօգնական եւ խնդիրներ ունեցող հարցին եւ կապ չունի հարցին մարդ տեսակին ծեծում են, շահագործում են եւ շահագործման համար են նորից կտանկների ենթարկում, դա կարծում եմ ոչ միայն քրեորեն պատժելի, այլեւ համամարտկային մի անընդունելի արարք։ Բավոլ չվերանա։ Ու չեն էլ վերանա, քանի այսպես նստած ենք հանգիստ այստեղ։ Քանի համայնքը լուր է, չենք կարող մենք այս հարթակում հարցեր բարձրաձայնելուց եւ լուծելուց բացել շրջենք համայնք առ համայնք։ Նարեջան, դու պատկերացրեք ինչպեսի իրավիճակ է այլ տեղերում, որտեղ չեն դիմում մեզ։ Չենք կարող պատկերացնել, որովհետև ցանկացած պարագայում ձեր ասածը ինձ համար ընդունելի է, բայց ձեր ասածին հասնելու համար եւ ինչպես նշեց Մամիկոնը, այդ ցեղատեսակը վերանալու համար նախ եւ առաջ պետք է մարդիկ իրենք փորձեն իրենց խախտված իրավունքների վերաբերյալ պայքար տանել։ Ես եւ դուք չենք գնալու այդ համակներ ու չգիտենք ընդե ինչա կատարվում։ Համայնքի ղեկավարը ոնց որ կամ նույն հանձնաժողով որ կա կամ ձեր կողմից բազմիցս մատնանշված պատկան մարմինները ոնց եղել են, նույն ձև մնալու են, չեն գնալու, քտները խոթեն անձանց ընտանիք։ Տեսեք, ազմա տարանք հիվանդանոց ընկել էր։ Դուք հիշում եք ժամանակ առաջ որքան բուրն էր քննարկումը, թե ոստիկանը ինչ իրավունքներ էր ձեռք բերում եւ կարող էր տուն մտնել, որտեղ կա բռնություն եւ այլն եւ այլն։ Ես չեմ ուզում մոռանալ այդ քննարկումների։ Պարոն Մուրադյան, ընտանեկան բռնություն չէ, ստեք կոնկրետ հանցագործության հատկանիշներա։ Մեկը մյուսից եկեք տարանջատենք։ Այդ տվյալ օրենքը լինի թե չլինի, ներեգություն Մարիամ ջան, օրենքը լինի թե չլինի, տվյալ պարագայում կոնկրետ քրեական օրենսգրքով արգելված արարք է կատարվել, որի մասին մարդիկ չեն բարձրացնում։ Լավ, չեն բարձրացնել, հիմա բարձրացնում են։ Այս դեպքում կարելի է ինչ որ արդյունքի հասնել, որ իհարկե պարոն Մուրադյան, պարզապես խնդիրը պարզապես դա հնարավոր է, եւ այդ է պատճառը, որ մենք հղում ենք անում միշտ այդ պատկան մարմինեն, որտեղ ոստիկանը այսօր եւս անկախ բռության վերաբերյալ կամ դրա կանխարգելման վերաբերյալ առանձին օրենսդրության ոչ միայն իրավունք ունի, այլ պարտավոր է հիմնական շրջայցերով հասարակական կարգից սկսած մինչև տարբեր ծանր հանցագործություններ հետևողական ծառայություն անցկացնել։ Եվ եթե այս աղջիկը լիներ մանկատնից, ինչ է նրան պետք է ծեծելով սպանեին, ոչ ոք չպետք է հետաքրքրվի նրան։ Ով ասում, որ ասենք տվյալ պարագայում այդ տվյալ ոստիկանը չի շրջել ու չի տեսել։ Ես օրինակը բերեցի։ Այսինքն դուք արդեն խոսում եք պաշտոնական, ի պաշտոնե հասկացա։ Ոչ, ես ասում եմ, մարդիկ ծեծված գնացել են հիվանդանոց։ Հիվանդանոցում բնականաբար հայտնել են ոստիկանություն։ Մարդիկ հայտնել են, որ ընկել է վնասվածք հաստացել։ Այո, բայց ոստիկանը, բայց հարցրել են իրականում, ոստիկան ձեզ մոտեցել է հարցնելու։ Ասել եք, որ ընկել եմ։ Ոստիկանը, երբ որ ձեզ հետ խոսում էր, ձեր կողքին ուրիշ մարդիկ կային այդ ընտանիքից։ Կեսուրը սեր։ Դե ո՞նց կարող ես կեսուրի մոտ ճշմարտություն ասել։ Ես խոսում եմ օրենքի տեսանկյունից։ Ես ես այդ համաձայն եմ եւ բոլորս ենք համաձայն, բայց պարզ է, չէ՞, որ արդեն ի սկզբանե առաջին քայլով ընդհանցակարգային այնպիսի խախտում է թույլ տրվել, որ նման մարդիկ պետք է զրկվեն աշխատանքից, մեկը, երկուսը, երեքը միջև կարգի կհրավիրվեն։ Չի համար։ Որովհետեւ նա իրավունք չունի այլոց ներկայությամբ, դուժողին կապ չունի ինչից։ Հիմա եկաք իմ խոսքին, պարոն Գալիկյան։ Ես վստահ չեմ, եթե այսօր այս ամեն ինչը չլներ, եթե մենք մարդկանց առաջարկենք, ասենք դուք պատրաստ եք գոնե հիմա ընթացք տալ այդ ամեն ինչին, ես վստահ չեմ, որ այս մարդիկ կգնան այդ քայլը։ Դե իհարկե, ընթացակարգի միտքը ո՞րն է։ Նարե, ամենաճիշտ տարբերակը ձեր քննարկման մեջ այն է, որ պետք է խոսար Լիդան, իր քույրը կամ գոնե եղբայրը։ Սկեսուրը կողքն է, եւ դա ոստիկանի ուշադրությունը կարող է չհրավիրել որպես խնամող կողմ։
Առավել եւս այսօր այսօր Մարիամ ջան, եթե Լիդան չի բողոքում, ինչի համար պետք է մեկուսացնեմ։ Ես մի բան ասեմ, էլի Մարիամ ջան, դուք բազմիցս ես տեղյակ եմ, մասնակցել եք շատ-շատ քրեական գործերով, որպես դատահոգեբանական հանձնաժողովի անդամ, արդյոք անձը տվյալ պարագայում ունակ է բացատրություն տալու, արդյոք անձի կողմից տրված բացատրությունները արժանահավատ կլինեն կամ չեն լինի։ Ես ա նայում եմ զուտ կողից դիտորդի աչքով եւ փորձում հասկանալ անձի տվածները վաղը մյուսօր քրեական գործ հարուցելու պարագայում, արդյոք այդ բացատրությունները, որոնք կան հետագայում ցուցմունք դառնան, կլինեն արժանահավատ թե չեն լինի։ Արժանահավատության հարցին պատասխանելու համար նշեմ, Լիդայի դիագնոզի դեպքում կցվում է նեղ մասնագետ եւ նշանակում է համալիր փորձակնություն։ Աշխատանքը չի ավարտվում նրա հոգեբանի մասնակցությամբ։ Եկանք իմ ասածին, որ մարդիկ իրանք պետք է նախ եւ առաջ ցանկություն ունենան, նպատակ ունենան գնալ առաջ մեղավորների պատժել, որ նոր մնացած պատկամարմինները երեխություն եմ խնդրում, բայց ստիպված եմ հայտարարելու փոքրիկ դաթար։ Լիդային վախերը ստիպեցին լռելու 3 տարի։ Ինչ է նա այսօր ցանկանում, ինչու է այս ընտանիքը բարձրաձայնում այս պատմությունը, եւ ինչ փոքրիկ ընտանեկան ժողով տեղի ունեցավ մեր նկարահանող խմբի աչքի առաջ Արմենի ընտանիքում, մենք կիմանանք դաթարից հետո։ Հեռու մի գնացեք։ Միացեք, քննարկեք, վերլուծեք, հայտնեք ձեր կարծիքը մեր թողարկումների մասին սոցիալական ցանցերում, Facebook-ի, Twitter-ի և Instagram-ի մեր պաշտոնական էջերում։ Հետևեք մեզ և ծավալեք քննարկումներ։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարի ցանկացած կետից ձեզ հարմար ժամին։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ 45-ամյա կնոջ ընտանիք կազմելու փորձերը ձախողվեցին, նա ամուսնացած մնաց ընդամենը 3 տարի։ 3 տարիների ընթացքում էլ ինչպես նաև ընդում իրեն ծեծում էր սկեսուրը։ Եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 45-ամյա Լիդան 3 տարի առաջ մոր տիկին Ժենիկի մահից հետո միայն որոշեց ընտանիք կազմել։ Մաման ասում էր, որ ինքը խեղճ է, ինքը բլնգազ է, բամպեն գլխին, մեղք է, ես միշտ տուն ընգնի, պեչի, մի ամուսնացրեք։ Միջնորդի օգնությամբ ծանոթությունը Արմենի հետ երկրորդ հանդիպումից հետո ավարտվեց ամուսնությամբ։ Լիդան հայրական տանից Գեղովիտ գյուղից տեղափոխվեց ամուսնուտուն, Ռինդ գյուղ։ Կարճ ժամանակ անց կեսուրի տիկին Մանյայի վատ վերաբերմունքը Լիդան զգաց սեփական մաշկի վրա։ Մանիկը շատ վատ էր վերաբերվում, սաղորցիցում էր, իրիկունը ծիծում էր, առավոտը ծիծում էր, ատակում էր ճաշիս մեջ, ցրտիկ էր ճաշը։ Լիդայի կտանքներին վերջ դրվեց 2017 թվականի նոյեմբերին, երբ եղբայրը իմացավ քրոջ վիճակի մասին և գնաց Լիդայի հետևից։ Բայ վերեցի նոր պատմեց, վախում էր ընդ պատմեր, թե ինչ ա եղել։ Ընտանիք կազմելու փորձի խեղճացած ու ստորացված կնոջ, դաժան սկեսուրի ծեծերի ու ջարդերի մասին երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում, թույլի մեղկը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Վերադառնալով տաղավար, առաջարկում եմ ևս մեկ անգամ ուղևորվել Ռինդ գյուղ, որտեղ մեր նկարանող խմբի աչքի առաջ փոքրիկ ընտանեկան ժողով տեղի ունեցավ մոր և երկու որդիների միջև, Արմենը, Լիդայի ամուսինը ներկա չէր այդտեղ։ Մեկն ու մեկին զանգեմ, ասեմ, հենց հիմա վերցրեք Լիդային հետ բերեք, հաստատ գալու է Լիդան, որտեղ ինքս է բաց չի զգաց։ Երուսաղեմ, ասում եմ, ամբողջ օրը Արմենի անունն է տալի, ասում եմ, ուզում եմ հետա մնամ այնտեղ։ Լավ չի զգում Արմենի անունն է տալի եւ Արմենի ոնց որ թե կարող է այս վիճակը։ Ուզում իրա միակ նպատակ այսօր հետ գալն այս տուն։ Մենք դրան էլ դաժե դեմ չենք։ Պա հողջուն իրան, այ ագենտ։ Ինքը տեղ չունի, ինքը շատ ուրախ է, ինքը ոչ մի տեղ չունի։ Եդա Լիդայի հետ կապված երրորդ կիններ Արմենի։ Մնացած երկուսը ինչի հետևանքով էին հեռացել։ Հեռացել չեն, հիսա կգա, կգա արդեն։ Ով իրան Արմենի երեխեքի հետ միասին գնում են։ Հա։ Եվ մենք շատ սիրում ենք այդ երեխին եւ ուղի երեխին պրոբլեմ ուներ տարան բուժման։ Հա։ Չասում կեր ծնվել տենց հագին պրոբլեմներով վիրահատել ենք կանի ամբողջ օրն էլ մնել ենք, գալիս ենք առաջին կինը թե երկրորդ կինը, առաջին կինը երեխաների հետ վերադառնալու է հետ, այո, մենք միակ նպատակը դա է,
մենք միջև նայլ ինչքան նարավոր ատերություն ենք անում, ես տունը պտի երեխա լինի։ Հիյոնք իմ հարսը շատ ուրախ, ամեն ժամ մեկի լոր հիվանդին աստը անգամ զանջելա։ Իսկ Լիդան, երբ որ էստեղ է եղել, ձեր նպատակը առաջին կնոջը հետ բերելը չի եղել, թե չէ՞։ Լիդան, երբ որ էստեղ չի եղել, մեր նպատակը եղել այդ, որ առաջին կնոջը հետ բերենք, ճիշտ ասած, թե մեր երեխեք կան, բայց այդտեղ չէր ուզում գա գյուղ կամ ինչ-որ պրոբլեմներ կա, չգիտեմ։ Դե դեռ ամուսնացնենք այդ հարցին, մենք էլ ասենք Արմենին ամուսնացնենք, թող իրարից կդրվեն։ Նայեն ստացվեց, նայեն հիմա որոշել են միավորվել։ Ես աբսուրդի գագաթնակետին եմ հիմա, ինչքան ալոգիկ կարող են լինել մարդկանց մտքերը։ Այս մարդիկ փաստորեն ոնց հասկացա, ուզում են տունը հարեմ սարքեն, որովհետև մի դեպքում իրանք դեմ չեն եւ ուրախ կլինեն, որ Լիդան վերադառնա, դրա հետ զուգահեռ իրանք Արմենի նախկին կնոջն են հետ բերում, ու եթե այս տեմպով շարունակվեց, ինձ թվում է մի 2-3 հոգի էլ լա կբերեն դեռ ընթացքում, ու ակես ուզում են իրանք շաբաթվա բոլոր օրերի համար։ Ֆաթիմա, այս երեխաները պետք է մեծանան այս պիղծ հակա ընդհանրապես մարդկային պայմաններում։ Ուրով են սնա։ Բայց ամբողջ պատասխանների մեծ սեփական մեղքերը ծոցկելու, քավելու պատասխաններ էին, որոնք որ շատ անտրամաբանական էին։ Պարզ երևում է, որ ամեն ինչ ամբողջ կատարված իրականությունը իրենք էլ գիտակցում են, զուտ խոսափողական պատասխաններ տրվեց։ Լավ, ինձ հետաքրքրեց մի հարց, որ այնուամենայնիվ պնդում էին, որ ցանկացած վարկյան, եթե որևէ մեկը գա ձեր յետևից, դուք համաձայնելու եք միանալ Արմենի հետ։ Դա ճիշտ է։ Չմիանամ ես։ Չեք ուզում։ Չի պարբուխա, չմիանամ։ Եթե սկեսուրը չլինի, դուք կուզեք ձեր ամուսնու հետ ապրել։ Առանձին ապրիկ միանամ, որ չէ, չմիանամ։ Միայն սկեսուրից հեռու, բայց Արմենի հետ համաձայն եք ապրելու։ Հա, բայց ուրախ, սկեսուրի հետ չա, չամ, չաբրիմ ես, առանձինի թաբրի։ Լիդա ջան, քո ամբողջ պատմության մեջ քանի րոպե մենք քննարկում ենք այս պատմությունը, որևէ կետում դեռ մենք ամուսնու ներկայությանը, ամուսնու դերին չհանդիպեցինք, բայց շատ կարևոր, այսպես շատ թեթև հարց եմ ուզում տալ։ Ամուսինը խելոք ոչ մի բան չեն։ Որպես ամուսին ինքը քեզ ինչ է տալիս, որ ուզում ես իր հետ միանալ։ Կարոտում ես իրան։ Աշխատի, խելոք, աշխատող։ Կարոտում ես իրեն։ Չէ։ Լիդա, չես կարոտում։ Չեն միանշանակ այո իր նման։ Իհարկե կա կապվածություն։ Եվ դա անզեն աչքով էլ երևում է, որ ախր այդ կապվածություններն էլ է լինում են գիտակցված, չգիտակցված։ Հա, բայց գիտեք, մյուս կողմից էլ լավ է, եթե իրենք իրենց հատուկ ինչ որ, հա, աշխարհը ստեղծեն, իրենք իրենց համար ապրեն։ Տիկին Ռուզաննա, եղել են նաև բժշկական հետազոտություններ, շատերի մոտ տպավորություն կարող է ստեղծվել, որ կինը երեխայի է սպասում, բայց նման իրավիճակը վատ առողջությամբ է պայմանավորված։ Կխնդրեմ մեկնաբանել, ինչ է կատարվում կնոջ առողջության հետ։ Ես շատ ցավ եմ ապրում, որ 45 տարեկանում մարդը համար ցակվել է ամուսնանալ, անձնական կյանք կառուցել, բայց ամուսինը եղել է հավանաբար մտավոր ոչ այդքան ուժեղ եւ չի կարողացել մայրը որպես սևագործ աշխատանք կատարող օգտագործել է աղջկան եւ ինչքան հնարավոր է այդ ծեծ ու ջարդը հենց բերել է այս առողջական վիճակի զարգացման, որովհետեւ ուղուցքների առաջացման պատճառներից մեկը նաեւ հարվածն է, հարվածը ընկնելը, իսկ աղջիկը 3 տարի շարունակ հարվածներ է կերել։ Ինչ ուռուցքների մասին է խոսքը։ Ինչպես։ Ինչ ուռուցքը։ Ունի չարորակ ուռուցք, կարցինոմա, որով այնամզի ուռուցք։ Իհարկե դեռ ամեն ինչ վերջացած չի, որովհետև լիմֆատիկ հանգույցներում տարածված չի։ Այս հեղուկը, որ կուտակվել է փորի մեջ, գալիս է հենց ուռուցքից, ուռուցքի պատճառով հեղուկը, որը պետք է մեզով դուրս գա, ուռուցքաբանական կենտրոնում պետք է կատարվի բուժական մեթոդը։ Աջել մյուս կողմին։ Եթե հիմա ժամանակին հիմա ինքեն վիճակին, ամենք հող ունենք, սեփական տուն ունենք յուղում, մենք որոշեցինք գնանք հողը վաճառենք աղբորոս հետ, տանենք Լիդայի կյանքը բրկենք, բուժենք, գնացելենք մեթ հողի հարցը չենք կարում լուծենք, մենք չենք իմացել, որ 6 ամիս հետո ասեմ, պետքա ժա մամայի մայրից հետո ռուսական հիվանդանոցում ճանաչել։ Նախ առաջի հերթին ես հեղուկն հարկավոր փորից անել, ֆունկցիա է հարկավոր անել, որտեղ այդ հեղուկը լծվում է նաև թոքամիս, այսինքն շնչելը աղջկա կդառնա շատ դժվար։ Եթե հիմա դուք արագ կերպով օգնեք ձեր քրոջը, ինքը կարա ապրի, ինչքան որ աստված կյանք կտա, բայց եթե ձգեք
շուտ չկազմակերպեք բուժումը, Աստված գիտի, թե ինչ կլինի, իհարկե ես չեմ որոշողը ինչ կլինի, բայց անպայման։ Ես դրա համար անճար եմ, ոչինչ չեմ կարող անել, այստեղ անճարության խնդիր չկա։ Ես դիմել եմ առաջին ահա մենք ինչ կարող ենք անել այս հարցում։ Ուրեմն այս հարցում հետևյալը կանենք, նախ ես պտիկինը նշեց, որ 6 ամսյա ժամկետում չեն ընդունել ժառանգությունը, բայց օրենսդիրը տալիս է նաև այլ դրույթ, որ փաստացի տիրապետման եղանակով ժառանգություն ընդունած ժառանգ ճանաչելու հանգամանքը։ Ես որպես ամեն ինչ ավելի հստակ լինի, ես պատասխանատվություն կվերցնեմ ինձ վրա, պարոն Մուրադյան, մեր համագործակցության շրջանակներում ես մի հատ ուսումնասիրեմ ընդհանուր փաթեթը ժառանգության հետ կապված հողի, եթե ամբողջ խնդիրը նրանում է, որ ներկայիս պահին այդ հողի հարցը լուծվելով մենք կարող ենք անձի կյանքը փրկել, ես պարտավորվում եմ ամեն ինչ անել օրենքի սահմաններում, որպեսզի հնարավորինս արագ այդ հողի հարցը լուծենք։ Պետք չէ, կարծում եմ նաև պարոն Գալիկյան, աչքաթող անել այն հանգամանքները, որոնք դուք ասում էիք, որ բռնության արդյունք են, եւ սա կոնկրետ հանցագործություն է, այլ ոչ թե Մուրադյան, այդ հարցի վերաբերյալ դա պետք է անձանց պատրաստակամությունը լինի, բայց ես ոնց հասկացա մեր հարգելի հյուրերի խոսքից, իրանք կոպիտ ասած արդեն խաչ են քաշում այդ ամենը, չի վրա իրանց պատրաստակամություն, միայն իրանց քրոջ կյանքը ենթարկելու այնուամենայնիվ պատասխանատվության։ Ես անձանց հետ կքննարկեմ նաև այդ հարց, պարոն։ Շատ լավ, եկեք այդպես անենք։ Բայց անհրաժեշտ է, թեկուզ վաղը անմիջապես այդ հեղուկը որովայնի խորոչից հանել, պարոն Մուրադյան, որտեղ այդ հեղուկը ճնշում է բոլոր օրգանների աշխատանքը եւ աղջիկը շատ ավելի կվատանա վիճակը։ Վաղը ցանկացած քիրուրգիական բաժանմունքում կարող են պունկցիա անել, հեղուկը հանել, ինքը կդառնա համեմատաբար լավ վիճակում, մինչեւ արդեն ուռուցքաբանները կզբաղվեն աղջկանով։ Շատ հնարավոր է, որ քիմիոթերապիայով այդ ուռուցքները լրիվ հետ կգնան, հետո արդեն կորոշեն վիրահատության կարիք կա թե ոչ, որտեղ ավշագեղձերում դեռ տարածված չի ուռուցքը։ Հասոն ժոպե առաջ պիտի լինի բժշկական միջամտություն, պունկցիա, որպեսզի հեղուկը հանեն օրգանիզմը։ Հարկավոր է որովայնի խորոչից անել, չի կարելի թողնել։ Լիդա, սիրելի Լիդա, ես քեզ էսպես ասեմ, որովհետև հիմա ամենամեծ զգացմունքը, որը քեզ կարող է օգնել, դա կարող է լինել մեր սերը քո հանդեպ։ Ես քեզ խնդրում եմ, մի վհատվիր, որովհետև քեզ հետ տեղի ունեցածը այն է արել, ինչը կոչվում է ընկճվածություն, բայց տես, քո կողքին են քո հարազատները, քո կողքին են քո նոր ընկերները, Լիդա։ Քույրիկի արցունքները հենց այնպես չեն, գալիս է քո վիճակից։ Եկեք պայմանավորվենք այսպիսի մի բան, լավ։ Մարդը իր գործով է միշտ անմաղ, իսկ այս դեպքում դուք չարին ուղակի չեք ուզում պատժել, թեկուզ դրական օրինակ լինելու համար։ Մեզ մնում է միայն մնալ ձեր կողքը եւ օգնել։ Իսկ մեծ կնիկա ինչ անեմ, ես էլ չգիտեմ։ Լավ, մեծ կնիկա, թող շարունակի այդպես։ Ստեսություն։ Այո, Լիլիթ։ Լիդա ջան, ամբողջ ընթացքում հետևում է ճիշտ ասած քո հույզերին, այս վերջին ընթացքում, երբ որ բժշկուհին խոսես քո ախտորոշման մասին, այդ կուտակված վախային տագնապային վիճակը ավելի էսպես ագներև դարձան ու ամբողջ ընթացքում փնտրում էր քո հարազատների օգնությունը։ Ես ուզում եմ ասել, որ եւ քո հարազատները այս պայից սկսած գոնե կկանգնեն քո կողքին, եւ միանում ենք նաեւ մենք բոլորս։ Դու միայնակ չես, մենք բոլորս քեզ օգնողներն ենք։ Միևնույն է, սա կարծում եմ, որ բացահայտ հաղորդում էր քրեական գործեր, եւ կարծում եմ ոստիկանությունը պետք է անպայման հետեւողական լինի եւ որոշակի լուծումներ գտնի պարզաբանելու համար ինչու է այս կինը այսօր այսպես, ինչ նստած այս կարգավիճակում, ինչ հիվանդության պատճառ հետևանքային կապը, ինչպես պարոն Մուրադյանը ասաց, ընկնելու համար այդքան հարցուփորձ էին արել, այսքան հարցուփորձ անելուց հետո մենք որ արեցինք, հիմա պետք է արդեն 15 տարի նստեր այդ կինը։ Այնպես որ ես միևնույն է հաստատակամ մտնում եմ այդ կարծիքին եւ կարծում եմ, որ գոնե դուք տիկին այնպես արեք, որ դա լուծելի լինի, որպեսզի հետագա կյանքերը բան անենք, անխվեն։ Հարգելի հյուրեր, այսօր ամբողջ օրվա ընթացքում ես մեր հանդիպման մտածում եմ մի բան, թե որքան գազան ու վայրենի կարող է լինել մարդը, մեզանից յուրաքանչյուրը, ու չգիտես թե ինչ աստիճանի, ինչ կերպ դա կարող է դրսևորվել։ Ես անկեղծ ցավակցում եմ մարդկանց, ովքեր նման հոգեվիճակում են եւ իրենց կարող են թույլ տալ վարվելու դիմացինի հետ, որպես կենթանի։ Ձեզ առողջություն եմ մաղթում ու հուսով եմ, որ
Արագ կլուծվեն այն բոլոր անցանկալի առողջական խնդիրները, որոնք այսօր ձեզ մտատանջում են։ Մենք էլ կարող ենք կանգնել Լիդայի կողքին, օգնության ձեռք մեկնելով, եթե ունեք այդ հնարավորությունը, խնդրեմ արձագանքեք 060 50 31 17, Երևանում 818 590 4050, Լոս Անջելեսում։ Այսպիսին էր կյանքը կիսաբացությամուտներից ներս այսօր, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։